Ինքը երբեք չի համարել հայ առաքելական եկեղեցին բացառիկ նշանակության, ինքը համարել է, որ դա մի հատ էս եկեղեցին է, մի հատ այն եկեղեցին, Հիսուսի 7 օրվա, մի հատ 50 օրվա, մի հատ 70 օրվա, վաղվա, մյուս օրվա։ Մի խոսքով, այդպես խառը եկեղեցիներ կան, գիտեք, այսպես ասած եկեղեցիներ, եւ ինքը ուզում է հավասարեցնի, բացառիկ դերն ու նշանակությունը զրոյացնի, էլ չեմ ասում, մի հատ էլ մուսուլմանական թև բերի ստեղ, ու այս առումով իհարկե ստեղ անձերի դեմ չի։ Ու այս ես կարծում եմ, որ անձերի դեմ։ Ես կարծում եմ, որ եկեղեցին այստեղ իրականում պատմական առաքելություն ունի, էլի, պատմական, որովհետեւ մեզ միշտ հենց են, չէ, սովորացրել, որ միշտ պատմությունից գալիս է, որ ամենակրիտիկական պահերին պետություն չունենալու պարագայում, այդ թվում ու հիմնականում, հա, պետականություն չունենալու ժամանակ եկեղեցին կատարել է անգնահատելի ֆունկցիա։ Ու այս առումով հիմա ստեղ այդ ֆունկցիան պետք է լինի, լավ, չի լինում սենց, ախպեր։ Ես հասկանում եմ, որ կան մտավախություններ, Գարեգին Բ-ն փորձել է հեռու պահի եկեղեցին չվտանգելով այդ ինստիտուտը, բայց չի լինում, ինքը իրանով, ինքը ամեն ինչին կպնում է։